Շատ լավ, շնորհակալություն։ Չէ, դուք ձեր ելույթում արդեն կպատասխանեք։ Արձագանք էր պարզապես մեր գործընկերոջ կողմից։ Հարակից զեկուցով ես հանդես գամ, որտեղ մեր գործընկերը վատառողջ է, որտեղ ոնց որ թե վակցինա չի ստացել, ստիպված ես պետք է հարակից զեկուցով հանդես գամ, շատ նորմալ է։ Ասեմ ձեզ, Տիկին Գրիգորյան, արտաքին հակահետաղություն եւ արտաքին հետախուզությունը, կիսելով ձեր այն մտահոգությունը, որ այնտեղ պատրաստված նաեւ կրթությունից մինչեւ ծառայության ընթացքով բազմաթիվ լուրջ կադրերով համալրված համակարգ ունենք, եւ հիմա ստեղծվում է արտաքին հետախուզության կառույցը, եւ տրամբան կկան կլիներ, որ կառույցը իր չափորոշիչներից ելնելով վերցներ այդ կադրային բազը։ Հիմա վերցրել է այնքան, ինչքան որ վերցրել է, բայց մենք առնվազն ես ում հետ որ շփվել եմ Հայաստանից դուրս թե ներսում, այնտեղ շատ որակյալ կադրեր կա, օրինակ ես եթե բան լինի, իրանք տենց հեշտությամբ պետք է չտան, այդ մարդիկ նաև նոր ձևավորվող, այսինքն հակահետախուզական կառույցը ինքը նաև ունի գործառույթներ, որը նաև կարող առնչվի հետախուզական խնդիրների հետ, եւ այդտեղ լավագույն մասնագետները կարան նաև իրենց դրսևորեն արտաքին հակահետախուզության, հա, նպատակների մեջ։ Դրա համար եմ ասում, որ կադրային կորուստ ոնց որ թե չենք ունենալու եւ չի կարելի որ ունենանք։ Ինչ վերաբերում է նրանց ներգրավվածության աշխարհագրությունը, մենք այդտեղ էլ կորուստ չունենք, որտեվ եւ մեկը եւ մյուսը իրենք իրենց գործառույթներով տեղակայված են լինելու եւ պետքա համատեղեն համատեղ աշխատանքը։ Ուստի այս ամենից ելնելով, որովհետեւ ինքը տվյալ օրենքը նաև բխում է այն տրամաբանությունից, որ մենք ունենք արդեն արտաքին հետախուզության կառույց իր գործունեության ձևավորման փուլում եւ ազգային անվտանգության ծառայությունը պետքա փոփոխությունների ենթարկվի եւ առանց որևէ կորուստների ունենանք այն նպատակները, որը դրվելու է արդեն հակահետախուզական խնդիրների մեջ, համագործելով նաև հետախուզական մեր ծրագրերի անշեղորեն կատարմանը։ Ուստի կոչ եմ անում կողմ քվեարկենք, որտեղ այս նախաձեռնությունը պարտադիր, եթե մենք պետություն ենք, այս կառույցները պետք է լիարժեք գործելու հնարավորություն ունենան, իրանք պետք է շատ լավ վարձատրվեն, իրենք պետք է իրենց գաղտնիության ընթացակարգերը լինեն շատ խիստ, բայց ես մի բան չհասկացա, պարոն Մկրտչյան, դուք նախկինում շատ խիստ էիք կադրային քաղաքականության հարցում, հիմա ոնց որ թե պատուհաններին մի քիչ բացել եք, այլ մասնագիտական կարողություններով օժտված կադրերի համար, ուժային այլ կառույցներից եւս։ Մենք շարունակում ենք խիստ մնալ մեր կադրային Ես գիտեմ, այդ խստությունը պետք է չկորցնել։ Բայց փորձում ենք նաև զարգացմանը համընթաց ճկունություն դրսևորել, որովհետև կան նեղ մասնագիտություններ, որոնց համար որոշ դեպքերում պետք է բացառություններ լինեն, իհարկե էլի համապատասխան ստուգողական միջոցառումներ իրականացնելուց հետո։ Ես գիտեմ, որ ընթացակարգերով ըստ էության որոշումների ամբողջ շղթան հստակ ձևակերպված է, սկսած տնօրեն, վարչապետ, կառույցների բուն, ասենք, մասնագիտական ստուգումները եւ այլն։ Հարցեր հարակից զեկուցողին։ Հարցեր չկան։ Եզրափակիչ ելույթի համար ես չունեմ հարց։ Պարոն Մկրտչյան, դուք ունեք։ Չէ։ Դուք էլ չունեք։ Հարգելի գործընկերներ, քվեարկում ենք, երկու քվեարկություն ունենք։ Ազգային անվտանգության մարմինների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, ազգային անվտանգության մարմիններում Հեսա կնշեմ։ Ծառայության մասին օրենքում փոփոխության եւ լրացումներ կատարելու մասին կառավարության նախաձեռնությունը, որը ներկայացված է անհետաձգելի ռեժիմով։ Տիկին Երման, դուք շարունակում եք խանգարել։ Ոնց այո։ Այդ ուրիշ։ Անհետաձգելի, չէ՞։ Այո։ Անհետաձգելի ռեժիմով, ովքեր են կողմ, որպեսզի այս օրենսդրական նախաձեռնությունները դրական եզրակացություն ստանալու պարագայում ընդգրկվեն լիագումար նիստերի օրակարգ։ Կողմ, դեմ, ձեռնպահ, երկու, օրինագիծը անցավ։ Եվ վերջին քվեարկում, ովքեր են կողմ, որպեսզի դրական եզրակացություն ստացած մեր օրենսդրական նախաձեռնությունները ընդգրկվեն լիագումար նիստերի օրակարգ։ Կողմ, սրան պետք է կողմ լինել, տիկին Գրիգորյան։ Կարաք, բայց արդեն մի հատ կողմ եղել եք, դրա համար եմ ասում։ Շատ լավ, կողմ, տիկին Պողոսյան, դեմ, ձեռնպահ, շատ լավ։ Օրակարգը սպառվեց, հաջողություն մեզ։